Սարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում պետական վերահսկողական ծառայության կողմից քրեակատարողական ծառայությունում իրականացված ուսումնասիրության արդյունքում արձանագրված որոշակի հանգամանքներ, մասնավորապես հիշյալ ուսումնասիրության ընթացքում արձանագրվել է, որ 2018 թվականի նոյեմբերի 22-ի կառավարության 1291 նաև որոշմամբ քրեակատարողական ծառայությանը տրամադրված դրամական միջոցների արդյունքում նախաձեռնված վերանորոգման և կառուցապատման աշխատանքներն իրականացվել են նախագծանախահաշվային հաշվարկային սահմանված ձևերի խախտումներով, ինչպես նաև խախտումներ են հայտնաբերվել պայմանագրային պարտավորությունների որոշակի դրույթների կատարման կապակցությամբ, խախտումներ են հայտնաբերվել նաև սահմանված ժամանակահատվածում կառուցապատման աշխատանքները և վերանորոգման աշխատանքները իրականացնելու համատեքստում, ընդհանուր առմամբ բարձվել է, որ կառուցապատողները ոչ բավարար որակի և ոչ ժամանակին ծառայություն են մատուցել քրեակատարողական ծառայությանը, ինչ չէ հիմք է տվել, որպեսզի պետական վերահսկողական ծառայության կողմից արձանագրված խախտումները ներառվեն ուսումնասիրությունը անփոփոխ տեղեկանքում, իսկ տեղեկանքը ուղարկվել է Հայաստանի Հանրապետության դատախազություն տեղեկանքում հարցարձված հարցերի վերաբերյալ քրեաիրավական գնահատական ստանալու ակնկալիքով։ Սույն նախագծով առաջարկվում է գումար հատկացնել մեծամասամբ նախկինում արդեն հիշյալ որոշմամբ նախատեսված աշխատանքները կատարելու համար։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, որ նախորդ որոշմամբ արդեն իսկ հատկացվել է գումար, որպեսզի այդ աշխատանքները կատարվեն, այդ աշխատանքները կատարվել են թերություններով, մի մասը ընդհանրապես չի կատարվել, երկու ընթացակարգով ընդհանրապես աշխատանք չի կատարվել, և արդյունքում այս նախագծով նախորդ պահանջված գումարի չափով մի քիչ էլ ավել գումար ենք ուզում նույն աշխատանքները կատարելու, չնայած որ այս նախագծում բացի վերը նշված աշխատանքներից ևս մի քանի աշխատանք է նախատեսված։ Այդ առումով առաջարկում ենք նախագծի քննարկումը հետաձգել, հասկանանք նախորդ աշխատանքները ինչ պատճառով չեն կատարվել պատշաճ, նոր նույն ընկերություններին գումար տրամադրելու հանգամանք քննարկենք։ Շնորհակալություն։ Այդ աշխատանքների համար վճարումներ արվել են։ Այո, վճարումների 95%-ը արվել է, սակայն չի փոխանցվել աշխատանքները կատարող ընկերություններին, այլ սառեցված վիճակում են գտնվում։ Հա, այսինքն մտեղում են մնացել, իրանք չեն վճարվել։ Շատ լավ, ես ձեր զեկույցը ստացել եմ և նաև մակագրել եմ ձեզ երեք, պարոն Բադասյան, երբ դեռ չեք ստացել, չնայած հիշեցի, որ մակագրության մեջ ամսաթիվը շփոթել եմ, ամսի հունիսի 21 եմ գրել, բայց երեք եմ ստորագրել։ Շատ լավ, կարծում եմ ակնհայտ իրավիճակա, հանենք հարցը օրակարգից, այդ զեկույցին ծանոթացեք, նախագծին ծանոթացեք, նախագծի ծագումնաբանության մեջ ծանոթացեք և եզրակացություններ անենք։ Շատ լավ։